Մարմնաթևության անդրադառնանք սահմանային լարվածությանը, մի քանի օր է հակառակորդը հրետանակոծում է եւ ոչ միայն Հայաստանի սահմանները, ինչու այս փուլում ակտիվացել է Ադրբեջանը, ինչով այս սահմանն է պայմանավորված ձեր դիտարկումները? Շատ հաճախ հնչող հարց է, թե ինչի հենց այս պահին մի քանի հանգամանք կա։ Առաջին նախ այն ինչի մասին երկար ժամանակ խոսվել է, նաև մենք ձեզ հետ միասին ենք սա քննարկել, որ Հայաստանում տիրող իրավիճակը, այս ներքին պարակտվածությունը, տնտեսական խնդիրները, բանակցությունների հետ կապված որոշակի այս խնդրահարույց իրավիճակները, իրենք բերել էին նրան, որ Ադրբեջանում ձևավորվել էր կարծիք, որ Հայաստանը մի պետության է վերածվել, որի հետ կարելի է ուժի լեզվով խոսել, որին կարելի է հնարավոր է ճնշել եւ այլն եւ այլն, եւ դրա հետ մեկտեղ երկրում, քանի որ կային ներքին խնդիրներ պայմանավորված կորոնավիրուսով եւ այլն, մի գուցե փորձ է արվել, այսպես ասած, շեղել ուշադրությունը հասարակության կորոնավիրուսից եւ տնտեսական խնդիրներից, բայց արդյունքում իրենք ստացան այն, ինչը չէին պատկերացնում, հա, որ կստանային հայկական բանակի ուժգին հակահարված իրավիճակի, հա, փաստացի, որ ընդամենը մեկ դիրքը Ադրբեջանի երրորդ բանակային կորպուսը արդեն մի քանի օր է չի կարողանում ետ նվաճել եւ ինձ թվում է չեն կարողանա ետ նվաճել, այսինքն իրենք իրենց կողմից ստեղծված միֆի զոհն են դարձել, որ Հայաստանում այս պարակտվածությունը կարող է ինչ-որ ձև ազդել բանակի մարդունակության կամ մեր պատրաստվածության վրա, հա, դիմագրավել իրենց, եւ ստացել ենք այն, հա, փաստացի ինչը ստացել ենք, այսինքն այս լարված, կարելի ասել, կիսապատերազմական իրավիճակը։ Հայաստանի հետ, Հայաստանում այսպես խաղաղասիրական կոչերը շարունակվում են, մասնավորապես վարչապետի ընտանիքի անդամներն են խաղաղության կոչով հանդես գալիս, Նիկոլ Փաշինյանն էլ բազմիցս նշում է, որ իհարկե այս ամենի կոնտեքստում այս ամենի բուն նպատակը Արցախի հարցն է, Արցախի հարցը խաղաղ ճանապարհով պետք է միայն լուծվի, այս ֆոնի, երբ հակառակորդը հրետանակոծում է խոսել խաղաղության տեսանկյունից, դուք ինչպես եք սրան վերաբերվում? Տեսեք, հա, կան որոշակի բաներ, որոնք առանց ասելու են պարզ են, հա, պարզ է, որ խաղաղությունը ավելի լավ է, քան պատերազմը, պարզ է, որ չգիտեմ, հա, հարուստ ապրելը ավելի լավ է, քան աղքատ լինելը, այսինքն սրանք բաներ են, որոնց մասին պետք չէ խոսել։ Մենք խնդիր չունենք նախապատրաստվելու խաղաղ ապրելուն, մենք խաղաղ ապրում ենք, խնդիրը այն է, որ Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը ինքը պետք է նախապատրաստի իր ժողովրդին խաղաղ ապրել, ապրել այն գաղափարի շրջանակներում, որ Արցախի հարցը չի լուծվելու Ադրբեջանի այսպես կոչված տարածքային ամբողջականության շրջանակներում։ Հետևաբար մեր կողմից այս մեսիջները իրենք առաջին հերթին հանրության կողմից կարող են սխալ ընկալվել։ Տեսեք, հա, անկեղծ մենք պետք է լինենք, անկախ նրանից, թե ով է Հայաստանում ղեկավար, ով է իշխում, այնքան ժամանակ միջև հարևան պետությունը որպես քաղաքական միավոր գոյություն ունի, հնարավոր են հարցակումներ մեր վրա, բայց երբ որ, չգիտեմ, օրինակ վարչապետի նախկին խորհրդականի կայքում տեղեկություններ են հայտնի, որ իբրտե հայկական կողմի ակտիվության արդյունքում խաղ բնակիչ է զոհվում, կամ ինչ-որ անհասկանալի գրառումներ են կատարվում, թե տեսեք, 7 ամսական երեխան առանց հայր է մնացել, բայց չեն ասում, որ այդ 7 ամսական երեխայի հայրը գալիս էր հայկական հող, որպեսի մեր 7 ամսական երեխաներին առանց հայր թողնել, սա առաջին հերթին հասարակության մոտ բացասական վերաբերմունք է ստեղծում հենց իշխանությունների նկատմամբ, որովհետև սա այն հարցը չէ, որը առհասարակ քաղաքական շահարկումների կամ քննարկումների առիթ դառնա, եւ մի կարևոր հանգամանք, հա, կուզենայի նշել, հարգելի Մարիամ, տեսեք, անկախ նրանից, թե քաղաքական ուժերը ինչ դիրքերում են գտնվում, հա, ինչ կարծիք ունեն Նիկոլ Փաշինյանի նրա կառավարման եւ այլի մասին, այս շրջանում կա շատ կոնկրետ համախմբում մեր տարածքային ամբողջականության գաղափարի շուրջ, մեր բանակի շուրջ, այսինքն մեզանում այդ խաղաղասիրական կոչերը իրենք միայն բացասական հետևանքներ են թողում, եւ առաջին հերթին բացասական հետևանքները իշխանությունը իր վրա է զգալու, բոլորը որովհետեւ տեսնում են, որ Ադրբեջանը մի կողմից, Թուրքիան մյուս կողմից ուզում են հայկական պետությունը փաստացի բնաջնջել, այս պայմաններում խոսել խաղաղության մասին առնվազն տարօրինակ է։
Պարոն Մաթևոսյան, իսկ վարչապետի այն հայտարարությունը կառավարության իսին, երբ պաշտպանության նախարարի հետ փորձում էր պարզելի վերջը, հնարավոր է, որ մոլորվել էին կամ եկել էին իրենց ՈՒԱԶ-ի հետևից, սա անտեղյակություն էր, ինչով էր սա պայմանավորված։ Ասեք, ինձ այս հարցն է շատ քննարկվեց, իհարկե դժվար է հստակ ասել վարչապետը այդ պահին ինչ էր մտածում, որ նման հարցվեց, բայց իմ սուբյեկտիվ կարծիքով այստեղ ձևակերպումների խնդիր էր։ Վարչապետը հավանաբար ավելի շատ ինքը ուզում էր ասել, որ հաշվի առնելով մեր հարևանի բնույթը, որը դիմում է սադրանքների և հետո այսպես ասած սադրանքների հողի վրա ինչ որ քաղաքական քայլեր է ձեռնարկում, միգուցե սա էլ կարելի է դիտարկել այս տրամաբանության շրջանակներում։ Ինձ թվում է խնդիրը սա է եղել, պարզապես վարչապետը նա ճիշտ չի ձևակերպել և այդ սխալ ձևակերպելը դարձել է շահարկումների առիթ և վերադառնալով, հա, նաև ձեր նախորդ հարցին տեսնում եք, անգամ այս փոքրիկ սխալ ձևակերպումը հարցի կամ ձեր նշած անտեղյակության արդյունքում այս հարցի ի հայտ գալը, ինքը արդեն հասարակության մոտ շատ հարցեր է առաջացրել, իսկ պատկերացնում եք ինչ հարցեր է առաջացրել այդ խաղաղասիրական կոչերը, հարցեր անգամ այն շրջանակների մոտ, ես վստահ եմ, ովքեր մինչ այս պահը աջակցում էին վարչապետին։ Պարոն Մաթևոսյան, եւ այսօր կայացել է ԵԱՏՄ խորհրդի նիստը, որտեղ անդրադարձ է եղել հայ-ադրբեջանական սահմանին, այսինքն Հայաստանի սահմանում տիրող իրավիճակին, Ռուսաստանը պատրաստակամություն է հայտնել միջնորդի կարգավիճակով այստեղ հանդես գալ, հայ-ռուսական հարաբերությունների ֆոնին Ռուսաստանի այս պատրաստակամությունը ինչպես եք գնահատում, եւ ընդհանուր նորից գալով այդ հարաբերություններին ձեր դիտարկումները երկու երկրների։ Տեսեք, արդեն առաջին իսկ օրը այս լարվածության նախ արձագանքելով Թուրքիայի արտաքին գործերի նախարարության և պաշտոնյաների հայտարարություններին, Ռուսաստանի ԱԳՆ-ն հայտարարեց, որ Մինսկի խմբի անդամ երկրները չպետք է այնպիսի հայտարարություններ անել, որոնք էլ ավելի են լարում իրավիճակը, որոշակի առումով սաստեցին իրենք Թուրքիայի ակտիվությունը։ Դրանից հետո մենք գիտենք, որ օդ բարձրացրեցին 102-րդ ռազմաբազայի ռազմական ուղղաթիռները, սրա հետ մեկտեղ այսօր ևս երկու կարևոր իրադարձություն է տեղի ունեցել, նախ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հատուկ հրահանգ է տվել պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուին, որպեսզի ծովային և ցամաքային ուժերը, հարավարևելյան ուժերը իրենց մարտունակության այդ անսպասելի ստուգում է իրականացվելու, և ընդամենը րոպեները առաջ հաղորդագրություն եղավ, որ անվտանգության խորհրդի նիստին Ռուսաստանի Դաշնության նախագահ անդրադարձել է այս հարցին, այսինքն մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն ակտիվորեն հետևում է այս ամենին, այլ նաև շատ հստակ հայտարարություններ է անում, որոնք ուղղված են Թուրքիային սաստելու։ Սա շատ կարևոր է, և մենք պետք է գիտակցենք, հա, որ այս հայ-ադրբեջանական կոնֆլիկտի շրջանակներում Ռուսաստանի Դաշնությունը դժվար թե ինքը բաց կերպով խառնում և այսպես այդ ձևակերպում, միգուցե կոպիտ հնչի, բայց գան մեր փոխարեն պատերազմ են Ադրբեջանի հետ, բայց դրա հետ մեկտեղ իրենք շատ կարևոր դեր են կատարում, իրենք սաստում են Թուրքիայի ակտիվությունը, և մենք պետք է շատ լավ գիտակցենք, որ թե 102-րդ ռազմաբազայի նշանակությունը էստեղ, և թե առհասարակ հայ-ռուսական փոխհարաբերությունների այս ռազմավարական կոնստրուկտը, նրա հիմնական նպատակը կայանում է նրանում, որպեսզի սաստեն Թուրքիայի ակտիվությունը մեր տարածաշրջանում, և Ռուսաստանը դա անում է, և այստեղ շատ է, չէ, հնչում, շատ են կարծիքներ հնչում, որ անկախ նրանից, թե Նիկոլ Փաշինյանն է վարչապետ, թե մեկ այլ մարդ է Հայաստանը ղեկավարում, Ռուսաստանի բարի դրացական վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ կամ հայ ժողովրդի նկատմամբ կամ իրենց ծրագրերը մեր տարածաշրջանի նկատմամբ չեն փոխվում, և այս մի քանի օրերի ընթացքում մենք շատ ակնառու այս ամեն ինչը տեսանք, ճիշտ է, Հայաստանում կան որոշակի ուժեր, ովքեր որոնք փորձում են, հա, այսպես ձևակերպենք, պխտոր ջրում հնձուկ որսալ, բայց դա չի հաջողվում, թե ՀԱՊԿ-ը, թե Ռուսաստանի Դաշնությունը շատ հստակ կատարեցին իրենց առաքելությունը, և իրենք սաստում են Թուրքիայի ակտիվությունը, ինչը մեզ համար շատ կարևոր է, որպեսզի մենք ստիպված չլինենք բառի զբունի իմաստով 2-3 ճակատով պատերազմել թշնամու դեմ։ Եվ ատոմակայանի մասով, սպառնալիք, որ կպայթեցնեն ատոմակայանը, ձեր դիտարկումները։
տեսը քանի որ մենք իրականում շատ լուրջ հարված ենք հասցրել Ադրբեջանին, ինչքանով որ ես տեղյակ եմ, անգամ 90-ական թվականներին այնպիսի դեպք չի եղել, որ մենք ադրբեջանական բանակի գեներալ ոչնչացնենք, դրամաբանական է, որ իրենք պետք է փորձեն ինչ որ ձև պատասխանեն մեզ, եւ այսպես ասած իրենք շոշափում են տարբեր ցավոտ կետեր, հա, Հայաստանի, որտեղ իրենք կարող են հարվածել, սակայն այստեղ էլ արդեն խոսում է, այստեղ կոնկրետ այս սպառնալիքի հետ կապված խոսում են, որ Ադրբեջանում նախ խուճապահար որոշակի վիճակ էս պահին կա, իրենք իսկապես քան որ չեն սպասում, որ այսքան հզոր հակահարված կլինի, իրենք այսպիսի խուճապահար բաներ են անում, տեսեք, նաև շատ կարևոր հանգամանք կա, Ադրբեջանը նաև չի գիտակցում, որ նույն 102 երրորդ ռազմաբազայի ռազմավարական գործունեության այս ծրագրերում, այսպես ձևակերպենք, կա կետ, որ իրենք նպաստում են ատոմակայանի այս անվտանգության, ապահովում են ատոմակայանի անվտանգությունը, այսինքն իրենց իսկ արած այս հայտարարությունը, իրենք փաստորեն այս առումով դուրս են գալիս Ռուսաստանի շահերի դեմ, այսինքն իրենք ինձ թվում է իսկապես հա միջև վերջ չեն գիտակցել, թե ինչ հայտարարություններ են անում, եւ դա դրամաբանական ինչպես տեսնում ենք այնտեղ պաշտոնանկություն տեղի ունեցավ, խոսվում է նաեւ այն բանի մասին, որ անգամ պաշտպանության նախարարը կարող է փոխվել, ամեն դեպքում մենք պետք է գիտակցենք մի բան, Ադրբեջանը այդքան հեշտ չի մարսելու իր գեներալի կորուստը, իր ռազմավարական նշանակություն ունեցող դիրքի կորուստը, իմիջիալս այդ դիրքը գրավելու շնորհիվ մենք միջև Վրաստան գնացող գազատարը կարողանում ենք ամբողջությամբ մեր վերահսկողության տակ պահենք, այսինքն իրենք փորձում են ինչ-որ թույլ կետեր, զգայուն կետեր ճարել մեզ համար, եւ փորձեր կամ հակահարված հասցնել կամ սպառնալ որոշակի հակահարված հասցնելու, բայց սա, այսպես ասեմ, հա, տակտիկական ինչ-որ խնդիր է, դրա այդ մեկտեղ անկեղծ պետք է լինենք Ադրբեջանի իշխանությունները, այս ամենից հետո ես գրեթե վստահ եմ, որ իրենք շատ ակտիվորեն փորձելու են նախապատրաստվել այդեն լայնածավալ պատերազմական գործողությունների, եւ Ադրբեջանի նախագահի աթոռը, քանի որ այս պայն, այսպես ասած, խախտվել է իր տակ, այո, խախտվել է իր տակ, նա փորձելու է ինչ որ ռազմական հաջողության շնորհիվ վերականգնել իր դիրքերը, թե հասարակության աչքերում, եւ թե ներիշխանական որոշակի պայքարում, հետեւաբար մենք բոլորս էլ պետք է զգոն լինենք եւ պետք է հասկանանք, որ քանի դեռ հարևան պետությունը գոյություն ունի որպես քաղաքական միավոր այն տեսքով, որը կա հիմա, մենք ամենօրյա վտանգի տակ ենք, եւ սա շատ կարեւոր է, եւ սա պետք է հասկանան նաեւ մեր իշխանությունները, եւ ճիշտ գնահատեն, թե մեր տարածաշրջանային մեր դիրքը, եւ թե մեր ռազմավարական գործընկերների նշանակությունը եւ ազդեցությունը մեր տարածաշրջանում, այլ ոչ թե ազգային անվտանգության այս հայեցակարգի շրջանակներում սկսած ձևակերպեն միտինգ անեն դեմ Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի, ինչը մեղմ ասած խնդրահարույց է։